Աստուծո հետևաբար դրված խոստումները պետք է միշտ կատարել։ Եզրակացնենք, ուխտը Աստուծո դրված խոստումն է, որ քորզով պետք է մենք կատարենք, կամ որևէ մեկ նվիրաբերություն, ծառայություն, բարեսիրական հաստատություններում մեջ, ուխտ է նաև հերու մնալ որոշ քորձերը, անօրինական մանավանդ քորձերը։ Պայմանով ուխտ կատարել։ Մեզ մեջ շատեր կան, երբեմն պայմանով կուզեն ուխտ կատարել։ Եթե իմ մտքիս մեջինը կատարվի, եթե իմ քորձս հաջողի, եթե այսինչը կատարվի, ըլլա ես այնադեն ուխտ պիտի ընեմ կամ ուխտ պիտի բռնեմ։ Արդյոք ճիշտ մոտեցում է, ես պիտի չսեմ մեղք է կամ մեղք չէ, արդյոք ճիշտ մոտեցում է, ամբնական է, մարդկային է, արդյոք Աստվածաշունչ Մատյանի մեջ կան այսպիսի դեպքեր, թե միայն ժամանակակից մեր կյանքին մարդկության կպատկանի, անշուշտ արդարոց մտածելակերպ չէ, Հին գիտականի մեջը, Աննա Սամուել Մարգարեին մայրը այդպիսի դեպքը ունեցած է առաջին թագավորած առաջին գլուխ 11-րդ համարը, պայմանով կուզե ուխտ կատարել։ Նայեցեք ինչ կսե։ Ուխտ ընելով ասավ, ով դեր զորության, եթե քու աղախինդ, եթե ով գխոսի պայմանով, եթե քու աղախինդ նեղությանը նայիս, ուզիս հիշես, եւ քու աղախինդ չմոռնալով, քու աղախինիդ արու զավակ մտաս, զանիկա դիրոջը պիտի նվիրեմ իմ գյանքին բոլոր օրերում մեջ, ու անոր գլխում վրա ազելի պիտի չզարնվի։ Անշուշտ զավակ չեր ունենար և Աստուծո մեկը խնդրեր և ուխտ ուներ։ Եթե զավակ ունենա, այդ զավակը պիտի նվիրեր հետևաբար դիրոջ և անոր գլխում գսի ազելի պիտի չզարներ։ Անշուշտ ուխտյալներու կանոն կար և Հին գիտականեն գուկա այս օրենքները, բայց խորքի մեջը ինքը ուխտ պիտի ընե, եթե Աստված իրեն զավակտա, ինչպես մեզ մեջ շատեր նույն ուխտը գնեն կամ այլ նաև ուխտեր կգադարեն։ Ուրիշ ես կուզեմ վկայությունը գարտալ, ժողովողի քրկին մեջը 5-րդ գլուխ 4-5 համարները։ Անշուշտ այս ցայնակության մեջը նորեն կուզեմ ասել, բայց գրկնած եմ ասիգա, մյուս նաև ցայնակություններում մեջը, ուրեմն ժողովողի 5-4 և 5 գլուխները։ Երբ Աստուծո ուխտն ես, զանիկա գադարելը մի ուշացներ, որովհետև Աստված անմիտներուն չի հաջիր, ըրած ուխտդ գադարե։ Իսկ մյուսը աղեկ է, որ ուխտ չնես, քան թե ուխտն ես և չգադարես։ Հետևաբար ամբողջ միտքանին այն է, որ երբ որ Աստուծո ուխտ գնես, անպայման պետք է կատարես։ Ուրիշ նաև հատված մգա 2-րդում օրինացի մեջ 23-րդ գլուխ 22 և 23։ Բայց եթե ուխտ ընել չուզես, այն քեզի մեղ չլար, ինչ որ բեռնովդ կխոստանաս, քու կամքովդ քու դեր Աստուծույդ կուխտես, քու շրտումներդ ելածը ըստ քուշությամբ կատարե։ Հետևաբար ավելի լավ է չխոստանաս, փոխանակ խոստանաս և չգադարես, որովհետև խոստումը Աստուծո համար անհաջո է, Աստուծո կամքին համար։ Երկրորդում օրինաց 23-րդ գլուխ 18-րդ համար, պետք չէ գադարել նման խոստում, երբ ուխտի համար բորնիգի վարձկը կամ շունի քինը քու դեր Աստուծույդ դունը մի դանիր, քանզի քու դեր Աստուծույդ առջև երկուքն ալ բիղձ են։ Անշուշտ ազոնք ուխտեր են, որ շատ ավելի ժխտական պատկերներու մասին կխոսի, որովհետև մարդիկ միայն Աստուծո հետ ուխտ չեն ըներ, միայն բարեսիրական, բարեկորձական նպատակներով չէ, որ իրենց ուխտերը կկատարեն, ուխտի մեջ նաև չարություն կա, երբ որ ուխտը սատանային հետ ընե, երբ որ ուխտը թիվահարության հետ է, թևին հետ ընե, անոր համար այդպիսի բաներ երբ կա գսե, ըսկուշ պետք է լա, այդ հատված օրինաց քրքին, պետք չէ կատարել նման խոստում, որևէ ուխտի համար բորնիգի վարձկը կամ շունի քինը քու դեր Աստուծույդ տունը մի դանիր, ըստ է բացատրությունը։
Մատթեոսի մեջ, նոր գտագարան 5-րդ գլուխ, 37-րդ համարը, Քրիստոսի ամենեն աստեցիկ խոսքերեն մեկն է, որ մենք ոչ միայն ուխտի հետ կապված, այլ մարդկային մեր նկարագրին ամենեն զորեղքի ձերեն մեկը պետք է դարձնենք։ Նայեցեք ինչ գսե, Քրիստոս իր աշակերտներուն և այսօր մեզի. «Բարձրապես ձեր այոն գլխակիր, այո թողլա, և ոչ ոչ անգե ավելին չարեն գուկա»։ Շատ հստակ է։ Միան Աստուծո նկատմամբ չէ, այլ մարդուն ուղված նաև մեր խոստումները մենք պետք է հարգենք։ Հետևաբար ես այս կանով կբավարարվեմ։